Կրիպտո աշխարհի ամենակարևոր դասերից մեկը ոչ ոքի չվստահելն է։ Կրիպտոարժույթի օրինական գործածումը ձեզանից չի պահանջում վստահել ամեն բանի։ Բլոկչեյնում ամեն բան պետք է ստուգելի լինի։ Եթե որևէ մեկը բացահայտ կամ անուղղակիորեն խնդրում է ձեզ վստահել իրեն, սա ձեզ մոտ պետք է մեծ նախազգուշացում առաջացնի, և դուք պետք է շատ զգուշորեն վարվեք։